Պարոն Բյայան, դե փանջում կնարկման ժամանակ հենց այդ պանայան, ոչ հստակություն ձելնելով է որ պարոն Բայանին առաջարկում ենք որ իրավական որոշակյության սկզբունքից ելնելով շատ հստակ պետք է ձvakի երբվի։ Էս միքը։ Եվ էստեղ էլ հարցերը, պարոն Բայան, ինչպես տեսնում ենք, նույն ուվացությանը։ Այն ամենայնիվ այս գլխով նախատեսված քրեական օրենսգրքի հոթվածները, արարքները, որոնք կրիարանացվել են, գրեթե բոլորը ինքնիշանության առանձին տարերի դեմ ուղղված հանցավոր արարքներ են։ Հիմա երբ որ մենք ընդհանուր ինքնիշقانության մասին ենք խոսում, այնքան պետք է հստակ լինի, չէ՞ կարծում, այնքան պետք է հստակ լինի, որ նախ չկրկնի նախորդ հոթվածը, եւ եւ այսինքն չհամադրվեն, չհամընկնեն իրար հետ, եւ երկրորդը փակի հնարավոր բոլոր Անցavor արարքները, որոնք կարող են լինել ինքնիշխանության դեմ ուղված։ Իդեպ, պարոն Բալյան, հավանաբար այդ ժամանակ դուք չէիք աշխատում կառավարությունում կամ այդտեղ աշխատել եք։ Դուք ծանոթ եք մեր խմբակցության կողմից դեռևս 2022 թվականի փետրվարին Շրջանարարության մեջ դրված գրական օրենսգրքի փոփոխությանը նույն հարցի առնչությամբ։ Ճիշտականցում, որ ծանոթ չեմ։ Ուրը նախագծին ծանոթ չեմ ը որով առավել որոշակյացան հառմով փորձենք առաջինից երկրորդ ընթերցման չգիտեմ բայժում փորձենք ավելի որոշակյացնել հիմնավորումները։ Մեզ բայն էսքանը երևի։ Արձագանք։ Ա, ես կառաջարկեմ անպայման ցանտanak որովհետև կառավարությունը երկր որ տեսակետ է տվել եւ մեծամասնությունը մերժեց անկումես նախագիծը մտնել նորակարգ, ելի վերաբերում էր ինքնիշխանության լրիվ կամ մասնակի համանափակման օգտվողություններին, այդ թվում արտահայտությունների, գոչերիին եւ այլն, կառավարությունը հստակ իր առարկություններում իրավական որոշակյութիության եւ խոսքի ազատության վրա հղում տալով Մերժելի է համարվել մեր կողմից առաջարկված նախագիծը։ Նորիցեմ ասում, պաշտպանող հանրային շահը եղել է ինքնիշقانությունը։ Իդե, ցրաշրջանակներում լրացուցիչ չարտ։ Արդյոք օրինակ համարվելու է այս փոփոխության շրջանակում օրինակ որևէ հայաստանի տարածքի մասին հայտարարել, որ դա հայաստանի ինքնիշքան տարածքի մաս չի եղել, արտահայտությունը, հայտարարությունը, կոչը կհամարվի արդյոք քրեական քրեորեն բաժելի արարք։ Շնորհակալություն։ Օրինակ, շուրնոք ինչ որ հատված։ Շնորհակալություն։ Կամ որևէ ճանապարհ հատված, շնորհակալim։ Շնորհակալություն։ Նախագծին ձեր իշտակած նախագծին քորցում այս ընթացքում ծանոթանալ։ Ինչքանով որ դակտացվի, ինչ վերաբերում է հայտարարություններին, բարունես ասեմ, քննիր է, սա է, որևէ հայտարարություն կամ որևէ կոճ պիտի զուգորդված լինի բռնի ուժով և պիտի կամ լինի սպառնալիքով բայմանավորված